Համեցեք պարոն։ Շնորհակալ եմ հարգելի պարոն Բաքրատյան, հարգելի գործընկերներ, ներկայացնում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության 2025 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվությունը ըստ ոլորտների մի մասով ենթադրվում է հաշվետվություն ներկայացնել այսօր, մյուս մասով վաղը։ Եվ այսպես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը 2025 թվականի պետական բյուջեից ծախսերի մասով 21 ծրագրերի 135 միջոցառումներ իրականացնելու նպատակով ստացել է 343.8 միլիարդ դրամ, որից ծախսային ծրագրերով 318.1 միլիարդ դրամ։ 25.7 միլիարդ դրամը դիֆիցիտի ֆինանսավորման մեջ ներառված ծրագրերով ենք ստացել, ընդ որում հատկացված գումարներից փաստացի ծախսվել է 318.1 միլիարդ դրամ, որից ծախսային ծրագրերով 293.5 միլիարդ դրամ, իսկ 24.6 միլիարդ դրամը դիֆիցիտի ֆինանսավորման մեջ ներառյալ ծրագրերով։ Արդյունքում ծախսային ծրագրով կատարողականը 2025 թվականի ճշտված բյուջեի նկատմամբ կազմել է 92.3%, իսկ տարեսկզբին հաստատված բյուջեի նկատմամբ 101.8%։ Միաժամանակ նշեմ, որ նախարարությունը հաշվետու տարում փաստացի 27.3 միլիարդ դրամով կամ 9.4%-ային կետով ավել է ծախսվել նախորդ 2024 թվականի համեմատ։ Ընդ որում 2025 թվականին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից ծախսված գումարներից ավելի քան 117.2 միլիարդ դրամը եղել են կապիտալ բնույթի ծախսերը։ Այժմ ներկայացնում ծախսերի կառուցվածքը ըստ ոլորտների։ Մասնավորապես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը 2025 թվականի բյուջեով տրանսպորտի ճանապարհաշինության ոլորտում փաստացի ծախսել է 102.7 միլիարդ դրամ, որը կազմել է նախարարության ընդհանուր ծախսերի 32.3%, որի շրջանակներում իրականացվել են 25 միջոցառում ներառված 3 ծրագրերում։ Էներգետիկայի եւ բնական պաշարների ոլորտում ծախսը կազմել է 31.6 միլիարդ դրամ, ընդհանուր ծախսերի 10%-ը, ջրային տնտեսության ոլորտում ծախսը կազմել է 28.1 միլիարդ դրամ, ընդհանուր ծախսի 8.8%-ը, 6 ծրագիր 42 միջոցառումով եւ տարածքային կառավարման ոլորտում ծախսը կազմել է 155.7 միլիարդ դրամ, որը կազմում է նախարարության ընդհանուր ծախսերի 48.9%-ը։ Մասնավորապես անդրադառնամ տրանսպորտի ոլորտին, որտեղ հատկացված է եղել 114.7 միլիարդ դրամ, փաստացի ծախսը կազմել է 102.7 միլիարդ դրամ, որի շրջանակներում իրականացվել են 3 ծրագրերում ընդգրկված 25 միջոցառումներ։ Ճանապարհաշինության ծրագրի իրականացման համար 2025 թվականին նախատեսվել է 113.8 միլիարդ դրամ, որից 103 միլիարդ դրամը կապիտալ բնույթի ծախսերն են։ Ծրագրի գծով փաստացի ծախսը կազմել է 101.9 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 89.5%։ 2025 թվականին ճանապարհաշինական ծրագրով հիմնանորոգվել, նորոգվել, կառուցվել եւ վերակառուցվել է հանրապետությունում 504.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհներ, այս թվի մեջ ներառված չեն բնականաբար համայնքներում պետական համաֆինանսավորման ծրագրով կառուցված, վերակառուցված եւ նորոգված ճանապարհները, որի մասին իհարկե պետական համաֆինանսավորման ծրագրի ընթացքին կանդրադառնանք վաղը, բայց շուրջ 250 կիլոմետր էլ այս ծրագրով է իրականացվել։ Եվ այսպես պետական նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգման ծախսերը փաստացի կազմել են 48.3 միլիարդ դրամ կամ պլանավորածի 83.4%-ը, որի շրջանակներում իրականացվել են 266.2 կիլոմետր երկարությամբ ավտոճանապարհների կառուցման, վերակառուցման աշխատանքներ։ Միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհների միջին նորոգման գծով փաստացի ծախսը կազմել է 8.3 միլիարդ դրամ կամ պլանավորվածի 98.2%-ը, որի շրջանակներում իրականացվել է 183.5 կիլոմետր ավտոճանապարհների միջին նորոգման աշխատանքներ։ Տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման մասով ծախսը կազմել է 1.1 միլիարդ դրամ կամ պլանավորածի 66.9%-ը, որի շրջանակներում իրականացվել են 12 տրանսպորտային օբյեկտների, որոնցից 10-ը կամուրջ եւ 2-ը տրանսպորտային հանգույց հիմնանորոգման աշխատանքներ։
Միջպետական, հանրապետական եւ մարզային նշանակության ավտոճանապարհների պահպանման գծով փաստացի ծախսը կազմել է 8.8 միլիարդ դրամ կամ պլանավորածի 91.9%-ը, իրականացվել են ընդհանուր օգտագործման ավտոճանապարհների վրա գտնվող առանձին հատվածների, մասնավորապես 3 թունելների, 5 կամուրջների, 860 կմ մետաղական արգելափակոցների պահպանման, վերականգնման եւ ճանապարհների գծանշման աշխատանքներ։ Վարկային եւ դրամաշնորհային ծրագրերի շրջանակներում շարունակվել է հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիրը, որի փաստացի ծախսը նախորդ տարի կազմել է 34.6 միլիարդ դրամ կամ պլանավորածի 99.4%-ը, որի շրջանակներում կառուցվել է ընդհանուր 53 կմ երկարությամբ միջպետական նշանակության ճանապարհ։ Մասնավորապես ամբողջությամբ ավարտվել է հյուսիս-հարավ ճանապարհի Աշտարակ-Գյումրի հատվածը, որը նախորդ տարի մի քանի մասերով, իսկ հիմնականը 2025 թվականի տարեվերջից արդեն հանձնվել է շահագործման 2025 թվականի դեկտեմբերի 25-ից, շարունակվել են նաև Քաջարան-Ագարակ ճանապարհի կառուցման աշխատանքները, այնտեղ գիտեք, որ 32 կմ երկարությամբ հատվածում լայն թափով շինարարական աշխատանքներ են իրականացվում, կատարողականը նախորդ տարի դեկտեմբերի 31-ի դրությամբ կազմել է շուրջ 41%, հիմա արդեն բավական առաջընթաց ունենք, վաղուց հատել ենք 50%-ի սահմանը եւ 2025 թվականին կատարած շինարարական աշխատանքների դիմաց նշված հատվածում իրանական կապալառու ընկերությանը վճարվել է 19.9 միլիարդ դրամ։ Միևնույն ժամանակ մրցութային գործընթացներ են ամփոփում Քաջարանի թունելի մասով, առաջիկայում կմեկնարկի Քաջարանի թունելի շինարարությունը, այս ճանապարհի հետ կապված պայմանավորվածություններ ունենք ֆրանսիական կապալառու ընկերության հետ Վարգուշատի թունելի կառուցման մասով եւ ամփոփում ենք մրցութային գործընթացները այս հատվածին մոտեցող ճանապարհների մասով 2026 թվականի ընթացքում պլանավորում ենք բացառությամբ Բարգուշատի թունելի, որի շինարարության մեկնարկը ըստ ամենայնի կտանք 2027 թվականին, մնացած բոլոր հատվածներում շինարարական աշխատանքների մեկնարկ ենք պլանավորում, իսկ Քաջարան-Ագարակ հատվածում արդեն ավարտը նախատեսում ենք 2027 թվականի տարեվերջին կամ 2018 թվականի տարեսկզբին կախված եղանակից։ Անդրադառնամ նախարարության համակարգման մյուս ոլորտին, ավտոմոբիլային տրանսպորտին, 2025 թվականին հանրապետության տարածքում միասնական երթուղային ցանցի ներդրման գործընթացի շրջանակներում գործարկել է Արագածոտնի մարզի միասնական երթուղային ցանցը, ձեռք են բերվել 98 ավտոբուս, ներդրման ծավալը կազմել է 1.3 միլիարդ դրամ։ Միաժամանակ ասեմ, որ մրցութային գործընթացները ամփոփվել են եւ միասնական երթուղու մասով հաղթող կազմակերպություններ ունենք արդեն Գեղարքունիքի մարզի Գավառի, Սևանի, Ճամբարակի տարածաշրջանների մասով, ինչպես նաեւ Արարատի մարզի բոլոր տարածաշրջանների մասով, այս պահին երկու մարզերում էլ մատակարարման գործընթացների փուլում են գտնվում եւ առաջիկա ամիսներին միասնական երթուղին իմ նշած երկու մարզերում եւս կսկսի ամբողջությամբ աշխատել։ Միջպետական կանոնավոր երթուղիները սպասարկող 6 կազմակերպության տրվել է միջպետական կանոնավոր ուղևորափոխադրումների երթուղիներ սպասարկելու թույլտվություն, 2025 թվականին տրանսպորտի ոլորտում տրամադրվել են նաեւ մի շարք այլ թույլտվություններ, որի արդյունքում պետական բյուջեը մուտքագրվել 223 միլիոն դրամ։ Երկաթուղային տրանսպորտի մասով 2025 թվականին ծախսերը կազմել են 270 միլիոն դրամ, կատարողականը կազմել է 100%, 2025 թվականի ընթացքում իրականացվել է նաև 1.7 միլիարդ դրամի ենթակառուցվածքների եւ շարժակազմի արդիականացման աշխատանքներ, հաշվետու տարվա ընթացքում երկաթուղային տրանսպորտով տեղափոխված բեռների ծավալը կազմել է 1.85 միլիոն տոննա, որը նախորդ տարվա համեմատ ավել է 28.5%-ով, այս դեպքում նախորդ տարի ասելով նկատի ունեմ 2024 թվականը։ Հաշվետու ժամանակահատվածում փոխադրվել է 511 հազար ուղևոր, գրանցվել է նաև կոնտեյներային առաքվող բեռների թվով աճ շուրջ 12.8%։ Օդային տրանսպորտի ոլորտում 2025 թվականին բյուջեով նախատեսվել է 616.3 միլիոն դրամ, փաստացի ֆինանսավորվել է 593.1 միլիոն դրամը, կատարողականը կազմել է 96.2%, հաշվետու տարվա ընթացքում իրականացվել են կանոնավոր չվերթներ 65 ուղղություններով, Հայաստանի Հանրապետության օդակայանների կողմից սպասարկվել է շուրջ 5.7 միլիոն ուղևոր, որից 1.7 միլիոն ուղևորը օգտվել է հայաստանյան ավիաընկերություններից։ Բնականաբար շարունակվել է Երևան-Կապան-Երևան ուղղությամբ իրականացվել էլի չվերթներ, 97 չվերթ ենք ունեցել 2025 թվականի ընթացքում, Երևան-Կապան-Երևան ուրեմն չվերթներից օգտվել է 2105 քաղաքացի։ 2025 թվականի ընթացքում օդային ճանապարհով Հայաստան է փոխադրվել
2679 տոննաբեռ։ Էներգետիկայի եւ բնական պաշարների ոլորտում հատկացումները էներգետիկայի մասով նախորդ տարվա ընթացքում եղել են 33.5 միլիարդ դրամ, փաստացի ծախսը կազմել է 31.6 միլիարդ դրամ, կատարողականը նախարարության այս ոլորտի մասով կազմել է 94.5%։ Նշված գումարը ծախսվել է 4 ծրագրերում ընդգրկված 13 միջոցառումների իրականացման համար, մասնավորապես ծրագրերից ամենախոշորը էլեկտրաէներգետիկ համակարգի զարգացում ծրագիրն է, որի իրականացման համար պետբյուջեից նախորդ տարի նախատեսվել է 24.4 միլիարդ դրամ։ Ավարտվել են Զովունի Արադ 2 Շինուհայր 220 կՎ դարման բարձրավոլտ ենթակայանի ամբողջության վերակառուցման աշխատանքները, որի համար հաշվետու տարվա ընթացքում պետական բյուջեից ծախսվել է 1.5 միլիարդ դրամ, ենթակայանների վերակառուցված էլեկտրակայանները սահմանված կարգով դրվել են լարման տակ եւ հիմա շահագործվում են։ Շարունակվել է Իրան-Հայաստան 400 կՎ դարման էլեկտրահաղորդման գծի եւ ենթակայանի, ինչպես նաեւ Հայաստան-Վրաստան 400 կՎ դարման էլեկտրահաղորդման գծի եւ համապատասխան ենթակայանների կառուցման ծրագրերի շրջանակում իրականացվող աշխատանքները, վերջինիս մասով, նկատի ունեմ Հայաստան-Իրանի մասով, կապալառուների ընտրության մրցութային գործընթացները ավարտվել են եւ վերջիններից վճարվել է 2025 թվականի ընթացքում 8.1 միլիարդ դրամ կանխավճար։ Շարունակվել է ՀԱԵԿ-ի շահագործման ժամկետի երկարացման ծրագիրը պլանավորվածով, նաեւ այդ ծրագիրը ավելի մեծ գործողությունների մասով շարունակվում է 2026 թվականի այս օրերին եւ ընդամենը 1-2 ամիս անց ծրագիրը կավարտվի եւ Հայաստանի էլեկտրական ցանցերը նորից կմիացվեն հայկական ատոմականը նորից կմիացվի Հայաստանի էլեկտրական ցանցերին։ Հաջորդ ծրագիրը էներգոարդյունավետության ծրագիրն է, որի ծախսը կազմել է 7.2 միլիարդ դրամ, կատարողականը կազմել է 100%, միջոցառումը ֆինանսական միջոցներն օգտագործվել են միջոցառման 34555 շահառուների տրամադրված վարկերի սուբսիդավորման մասով ծրագրի շրջանակում 2025 թվականին շահառուներին տրամադրվել է շուրջ 55 միլիարդ դրամ վարկ, պետական բյուջեից սուբսիդավորվել է 7.2 միլիարդ դրամը, որը նախորդ տարվա համեմատ 2024-ի համեմատ աճել է 2.2 անգամ կամ 3.9 միլիարդ դրամով։ 2025 թվականի ընթացքում մեկնարկել է հանքարդյունաբերության ոլորտում համապարփակ թվայնացման գործընթացը, հաշվետու ժամանակահատվածում տրամադրվել է 54 ընդերկօգտագործման իրավունք, որից 33 օգտակար հանածոյի արդյունահանման մասով, 21-ը երկրաբանական ուսումնասիրությունների նպատակով, նաև հաստատվել է 19 հանքավայրի պաշարներ։ 2025 թվականի ընթացքում պետական բյուջե վճարված ռոյալթիներից ազդակիր համայնքներին մասհանումների մասին կարգավորումների համաձայն 8 համայնքներում իրականացվում են ռոյալթիներից ստացվող համայնքային մասհանումների ծրագիրը, իրականացվող ծրագրի ֆինանսավորման չափը նախորդ տարի կազմել է 1 միլիարդ 634 միլիոն դրամ։ Թերևս զեկուցվող ոլորտների մասով այսքանը, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Խուդացյան, հարգելի գործընկերներ, հարցերի համար կարող եք հերթագրվել։ Պարոն Խուդացյան, ես մի հարց ունեմ, եթե կարելի է նշեցիք, որ 504.5 կիլոմետր ճանապարհ է կառուցվել, որը ողջունել է եւ արդեն քանի տարի է մենք այսպիսի հրաշալի ցուցանիշներ ենք արձանագրում, բայց հաճախ բոլորս էլ լսում ենք, որ ճանապարհների որակից որոշակի բողոքներ կան։ Հիմա դուք նշեցիք, որ 19 միլիարդ տրամադրել ենք իրանական ընկերության, որպեսզի մրցույթը սպասարկի։ Մենք կարող ենք նաև ուսումնասիրել որակի իմաստով, արդյոք, ասենք, իրանական ընկերությունները այդ տեխնոլոգիայով են ճանապարհ կառուցում, որը հնարավոր է, որ նաև մեր կազմակերպությունները, ճանապարհաշինությամբ զբաղվող կազմակերպությունները նաև այդ տեխնոլոգիաներից օգտվեն, որովհետև տեսեք, ես վերջերս Վայք-Հերհեր ճանապարհին նկատեցի, որ դեռևս 2017 թվականին է կառուցվել, բայց մեծամասամբ շարքից դուրս է եկել ճանապարհը, ու ասենք, որպես քաղաքացի մտածում եմ, հնարավոր է, որ նոր տեխնոլոգիաներով կարողանանք ապահովել ավելի երկարակյաց եւ ավելի որակյալ ճանապարհ։ Այս հարցը կխնդրեի, որ մեկնաբանեիք, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բաղրատյան, մենք ճանապարհաշինության հիմնական ուղղություններով երկու պատվիրատու ունենք հանրապետությունում, մեկը հանրապետության
համայնքներն են հիմնականում սուբվենցիոն ծրագրերի մասով, մյուսը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, իդեմս ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի, եւ այս երկու ուրեմն տեղերից մենք 2018 թվականից սկսած շուրջ 5000 կիլոմետր ճանապարհ են կառուցել, վերակառուցել, նորոգել եւ հիմնանորոգել Հայաստանի Հանրապետությունում։ Այդ ճանապարհների մի մասը եղել են միջին նորոգման աշխատանքներ, մյուս մասը եղել են հիմնանորոգման աշխատանքներ։ Սովորական երթևեկության պայմաններում միջին նորոգման շահագործման ժամկետը սահմանվում 5 տարին, այսինքն 5 տարի հետո այդ ճանապարհը նորից ենթակա է միջին նորոգման, բնականաբար մայրաքաղաքում եւ այն հատվածներում հանրապետության, որտեղ երթևեկությունը ավելի ինտենսիվ է, այդ ժամկետը 4 տարի է։ Այսինքն իմ խոսքը այն մասին է, որ եթե 2018 թվականի ընթացքում մենք ամենալավ որակի միջին նորոգում ունենանք, միևնույն է 2023-2024 թվականներին այդ ճանապարհը նորից միջին նորոգման ենթակա էր եւ հիմնականում քաղաքացիները նաեւ նույնը հիմնանորոգման մասով շուրջ 8-ից 10 տարի է հիմնանորոգման ժամկետը եւ եթե 2018 թվականին մենք ուրեմն հիմնանորոգված ճանապարհ ունենանք եւ այն ամենալավ որակով է լինի 8-ից 10 տարի հետո ինքը ենթակա է նորոգման։ Դրա համար որոշակի պարբերականությամբ նույն ճանապարհի վրա 5 տարին մեկ աշխատանք իրականացնելը դա այդ աշխատանքի նախորդի վատ որակով իրականացվելու մասին չի խոսում։ Իհարկե սա չեմ ասում այն տրամաբանության մեջ, որ Հայաստանի Հանրապետությունում ճանապարհները կառուցվում են առանց թերությունների, բնականաբար այդպես չի, իհարկե վերջին տարիներին ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ որակական էական փոփոխություններ են ունեցել, որովհետև նախ կապալառու ընկերությունների կարողություններն են էականորեն բարելավել եւ անձնակազմի գիտելիքների մասով եւ նաեւ նոր ձեռքբերված տեխնիկաների մասով, մասնավորապես էկոնոմիկայի նախարարության լիզինգի ծրագրի հիմնական շահառուները հանդիսանում են Հայաստանի Հանրապետությունում ճանապարհաշինությամբ զբաղվող ընկերությունները եւ այսօր ճանապարհաշինական ընկերությունների տեխնիկաների միջին տարիքը 1-2 տարեկան է, ինչը հրաշալի ցուցանիշ է հանրապետության համար։ Ունենք որոշակի ճանապարհներ, որոնք կառուցվել են եւ այդ ճանապարհների մասով խնդիրներ են ունեցել։ Այդ ճանապարհները նորից նորոգվել, վերանորոգվել են շինարարների միջոցներով եւ կարող է քաղաքացիներին տպավորություն ստեղծվի, թե նոր կառուցած ճանապարհը մենք նորից ենք կառուցում, բայց պետք է ասեմ, որ այնտեղ որակի հետ կապված խնդիր է արձանագրվել ըստ ամենայնի եւ շինարարը իր միջոցների հաշվին այնտեղ ճանապարհի նորից շերտի փոփոխության ամբողջովին կառուցման աշխատանքները իրականացնում։ Խոսքը մասնավորապես 2025-2026 թվականների դարմ օրինակներին եթե անդրադառնամ, օրինակ Վայոց ձորի մարզի Ելփինով անցնող ճանապարհը վերին շերտը ամբողջությամբ փոխվել է շինարարի միջոցների հաշվին, չնայած այդ աշխատանքը իրականացվել էր 2024-2025 թվականներին։ Մասնավորապես Տաթև գնացող ճանապարհը շուրջ 19.8 կիլոմետր երկարությամբ վերին շերտը ամբողջությամբ փոխվել է շինարարի միջոցների հաշվին, այնտեղ այս պահին հիմնական մասը իրականացվել է, արդեն ավարտական փուլում են գտնվում։ Դեպի Ձորախբյուր գնացող հատվածով շուրջ 5.5 կիլոմետր ճանապարհի ավելի քան 2.7 կիլոմետր հատվածի վերին շերտը ամբողջությամբ էլի այս տարի փոխվել է էլի շինարարի միջոցների հաշվին։ Կարող է այսինքն քաղաքացիների հետ տպավորություն ստեղծվել, թե մենք նոր կառուցած ճանապարհը քանդում ենք, բայց դա ընդամենը այն է, որ համաձայն չենք որակական ցուցանիշների հետ, իսկ ինչի համաձայն չենք, ճանապարհային դեպարտամենտի լաբորատոր կարողությունները բավական արդեն լավացել են եւ կարողանում ենք այլ պարամետրեր ստուգել առաջիկա ժամանակահատվածի ընթացքում խոշոր գնումներ ենք նախատեսում ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիայի մասով էլի, որտեղ հնարավորություն կունենանք այս անգամ ոչ միայն հարթություն, խտություն, հաստություն, հատիկային կազմ ստուգել, այլ նաև ստուգել ասֆալտի օրինակ կարճողունակությունը, բիտումի ծերացման գործակիցները, նաև շերտագրման միջոցով կկարողանանք գնահատական տալ, թե ճանապարհին նորոգման ինչ տեսակի աշխատանք պիտի կատարենք, երբ պիտի կատարենք այդ աշխատանքը, ինչ շերտի փոփոխությամբ պիտի կատարենք այդ աշխատանքը, այսինքն շարունակաբար ավելացնում ենք լաբորատորիայի կարողությունները եւ այդ թվում նաեւ համայնքային հիմնական աշխատանքների փորձարկման փուլը ներառյալ արդեն նաեւ վարչապետի հանձնարարականով մայրաքաղաք Երևանում իրականացվող աշխատանքները այդ ամբողջի լաբորատոր ուսումնասիրությունները իրականացնելու ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիայով, ասել է թե պետական լաբորատորիայով։ Եթե անդրադառնամ մեր միջազգային գործընկերներին, պետք է ասեմ, որ միջազգային գործընկերներ ունենք, որոնք աշխատել ենք, որոնց հետ եւ որոնք մեզ ճանապարհ են հանձնել առանց թերությունների,
Ունենք միջազգային գործընկերներ, ցավոք սրտի, որոնք մեզ ճանապարհ են հանձնել թերություններով, իհարկե այդ թերությունները շտկվել են, որոշների հետ դատական գործընթաց ունենք, այսինքն դրսից կապալառուի ներգրավելը դեռևս ամբողջական երաշխիք չի, որ մենք այնտեղ իդեալական ճանապարհ կունենանք, չնայած պետք է ասեմ, որ հաջողությամբ իրանական կողմի գործընկերների հետ իրականացնում ենք Քաջարյան-Ագարակ հատվածի կառուցման աշխատանքներ, իհարկե այնտեղ ասֆալտապատման աշխատանքներին դեռևս չենք հասել, ինքը այս պահին Հայաստանի ամենամեծ շինարարական օբյեկտն է, 32 կիլոմետր ճանապարհի վրա կան ուրեմն 2 թունելներ, 15 կամուրջներ, փաստացի այդ հատվածով կառուցվում է Հայաստանում երբևէ կառուցված ամենամեծ կամուրջը, որի երկարությունը ավելի քան 700 ուրեմն մետր է։ Մեր ստացած տպավորությամբ աշխատանքները որակական առումով եւ ժամկետային առումով բնականon հունով են ընթանում, բայց քանի բուն ասֆալտապատման աշխատանքները չեն ավարտվել եւ այդ ճանապարհը չի հանձնվել երթևեկության, ես կդժվարանամ ավելի խորքային գնահատականներ տալ։ Ամեն դեպքում տեղական ընկերություններից շատերի կարողությունները սպეციფიկ ուղղություններով թույլ են եւ օրինակ այնտեղ որտեղ կամուրջներ կառուցելու անհրաժեշտություն կա, այնտեղ որտեղ թունելներ կառուցելու անհրաժեշտություն կա, մենք չասեմ ստիպված, բայց որոշ առումներով նաեւ ստիպված ենք դիմում միջազգային այլ կազմակերպություններ, որտեղ ուղղակի տեղական ընկերությունները այդպիսի կարողություններ դեռևս չունեն։ Բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ միջազգային կազմակերպություններն էլ ներգրավում են տեղական կապալառուներին, դա տալիս է մեզ վստահություն, որ առաջիկա տարիներին տեղական կապալառուները աշխատանքի արդյունքում կկարողանան նաև տեղում այդ հմտությունները ունենալ, չնայած ես մեր պլանները այնպիսին են, որ մեր խոշոր ծրագրերի մրցույթները բնականաբար պիտի անենք միջազգային, այն ակնկալիքով, որ այստեղ կներգրավենք աշխարհի խոշոր ընկերությունների, իմիջիալոց ֆրանսիական կողմի հետ մեր համագործակցությունը հենց այդ տրամաբանության մեջ է, որովհետև այն կազմակերպությունը, որին մենք պատրաստում ենք ուրեմն տալ Բարգուշատի թունելի կառուցման աշխատանքների հնարավորությունը, ինքը եվրոպական թոփ ընկերություն է այս ոլորտում, կառուցել է ուրեմն Ալպերով Ֆրանսիայից դուրս եկող թունելը, թույլ կտամ ասել ոչ միայն եվրոպական խոշորագույն կազմակերպություն է, այլև համաշխարհային խոշոր կազմակերպություն է եւ այդ կազմակերպության ներգրավումը հայաստանյան ճանապարհաշինության մեջ նոր ստանդարտ եւ նոր որակ եւ նոր չափանիշներ կտա մեր ճանապարհաշինությանը։ Այսքանը։ Շնորհակալություն պարոն Խուդացյան մանրամասն ներկայացնելու համար։ Այդտեղ շատ կարեւոր է, որ մենք նշում անենք, որ այս ճանապարհը վերակառուցվում է ընկերության միջոցներով։ Այն պարզ պատճառը, որ մեր քաղաքացիները թյուրիմացիան մեջ չընկնեն, ասելով որ 2 տարի առաջ ասֆալտենարը, նորից են ասֆալտանում, այլ նպատակներ ունեն, ատկատների նպատակներ ունեն, ինչ որ ընդդիմությունը հաճախ թմկարվում, կարողանանք այդ կասկածները փարատենք, չնայած բոլորս հասկանում ենք, որ սա շարունակական աշխատանք է, մի օրվա չի եւ որակի բարելավումն էլ մեկ անգամ հնարավոր չէ, այսինքն անընդհատ պետք է այդ ուղղությամբ աշխատենք։ Եվ շատ կարևոր է նաև հանրայնացնել իսկապես, որ կազմակերպությունների շատերը վատ աշխատանք կատարելու արդյունքում ստիպված են նորից իրենց միջոցների հաշվին այդ աշխատանքը կատարել։ Եվ երկրորդ հարցը Հայաստանի ատոմակայանն է վերաբերում, մինչև որ թիվ մենք կարող ենք անվտանգ շահագործել, մինչև նոր մրցույթ ատոմակայանի նոր բլոկի կառուցումը։ Շնորհակալ եմ։ 2026 թվականի ընթացքում հիմա այս օրերին հայկական ատոմային ցանցերը Հայկական ատոմային էներգակայանը անջատված է մեր էներգահամակարգից եւ գտնվում է շահագործման ժամկետի երկարացման երկար ծրագրում։ Մենք յուրաքանչյուր տարի այս գործողությունը իրականացնում ենք եւ ուղղակի 5 տարին մեկ դա ավելի երկար է տևում եւ էներգահամակարգից անջատում ենք շուրջ 3 ամիս։ Աշխատանքները մեկնարկել են արդեն ուրեմն աշխատանքների կեսից ավելին իրականացվել են, ծրագրի հաջող ավարտի ուրեմն պարագայում իսկ մենք առավելագույնն ենք անում դրա հաջող ավարտի համար ատոմականի շահագործման ժամկետը կերկարացվի եւս 10 տարով։ Այսինքն մենք ունենանք առնվազն մինչև 2036 թվականը ուրեմն ատոմային կայանը միացված մեր էներգահամակարգին։ Իհարկե սրան զուգահեռ մենք նոր ատոմականի կառուցման հետ կապված աշխատանքներ ենք իրականացնում, արդեն մոդելի ընտրությունը, տեսակի ընտրությունը արել ենք, հայտարարել է կառավարությունը, որ մենք գնում ենք դեպի մոդուլյար ատոմականի կառուցման ճանապարհով, տարբեր երկրներից առաջարկներ ունենք, այդ առաջարկները ուսումնասիրում ենք դրանց ինչպես տեխնիկական հատվածները, այնպես էլ անվտանգային եւ ֆինանսական հատվածները, որովհետեւ այս տեխնոլոգիան բավական նոր է
ուրեմն համաշխարհային էներգետիկայի ոլորտում եւ այնտեղ մենք շտապողականություն չենք ցուցաբերում, մասնավորապես, որ այդ տարբեր երկրների առաջարկների ֆինանսական արժեքներն էլ իրարից տարբերվող են, իսկ մենք գիտենք, որ նոր ատոմականների կառուցման արժեքը էական ազդեցություն է ունենալու սակագնի վրա եւ հետեւաբար մեր համար գլխավոր պայմաններից մեկը նաեւ հնարավորինս մատչելի գին ստանալն է։ Այս առումով չենք շտապում որոշում կայացնել, դեռևս կարծում որոշման կայացումը կտեղափոխենք 2027 թվական, որտեղ շահագործման ժամկետի երկարացման ծրագիրը մեզ այդ ճկունության հնարավորությունը տալիս է, միևնույն ժամանակ աշխարհի մի քանի երկրներում արդեն էներգոհամակարգին միացված այդպիսի ատոմականներ կունենան 2026 թվականի տարեվերջին եւ 2027 թվականի ընթացքում։ Եթե կարճ պատասխանեմ հարցին, ապա շահագործման ժամկետի ծրագրի հաջող ավարտից հետո եւս 10 տարի մենք կկարողանանք մեծամորի ատոմականը պահել մեր էներգոհամակարգում։ Շնորհակալություն, կարող էր պարոն Խուդասյան, որ հասարակությունը իմանա, որ 10 տարի անվտանգ կարող ենք դեռևս շահագործել ատոմականը։ Բակրատյան, պիտի ասեմ, որ սովորաբար այն տեսակի ատոմականներ, որի պես է մեծամորի ատոմականը, այսպայն աշխարհի տարբեր երկրներում կան, անվտանգ աշխատում են եւ դրանք աշխատում են 50 տարուց արդեն ավել, բազմաթիվ երկրներում կան, որոնց տարիքը 50 եւ ավել է։ Հայաստանի ատոմականի տարիքը ավելի կարճ է։ Դրան գումարած նաև այն հանգամանքը, որ ատոմականը որոշակի ժամանակահատվածում չի շահագործվել եւ օրացային տարիքը ասվածը շահագործման բուն տարիքի հետ որոշակի տարբերություն ունի, չնայած մեծ չէ թիվը 2-3 տարվա մասն է խոսքը, բայց այնուամենայնիվ կարևոր է արձանագրել, որ այս տեսակի ատոմականներ իրենց տարիքով ավելի մեծ աշխարհի տարբեր երկրներում անվտանգ շահագործվում են եւ քաղաքացիները այդ մասով պիտի մտահոգություններ չունենան, մասնավորապես նաեւ այն հանգամանքը հաշվի առնելով, որ մենք բնականաբար ատոմական ենք շահագործում աշխարհի առաջատար ընկերությունների հետ աշխատանքներ իրականացնելով, փորձարկումներ իրականացնելով, ուսումնասիրություններ իրականացնելով, նկատի ունեմ ոչ միայն տեղի թիմն է զբաղվում ուրեմն անվտանգ շահագործմամբ, այլև միջազգային կառույցների հսկողությամբ է դա տեղի ունենում եւ վստահ եմ, որ մեր ատոմականը անվտանգ կշարունակի դեռևս երկար ժամանակ աշխատել, ոչ միայն մինչեւ 36 թվականը, այլև ի վիճակի կլինի անվտանգ աշխատել նաեւ դրանից հետո։ Շնորհակալություն, պարոն Խուդասյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղ, այլ հարցեր չկան։ Հաջորդ զեկուցման համար հրավիրում եմ պետական եկամ